Պարոն Խաչատրյան, համեցեք։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ասում ենք քննարկում ենք մեր երկրի համար ամենակարևոր նշանակություն ունեցող փաստաթղթերից մեկը՝ պետական բյուջեն։ Բյուջեն հաշվապահություն չէ, բյուջեն լոկ հանրային ֆինանսներ չեն, բյուջեն քաղաքականություն է, քաղաքական նպատակների սահմանումը, այդ խնդիրների լուծման ուղիների ուրվագծումն է ու անհրաժեշտ ֆինանսական միջոցների տրամադրումն է։ Լինելով երկրի առաջ ծառացած խնդիրների կարևորությունից ու կառավարության քաղաքական առաջնահերթություններից, այս կամ այն խնդրի լուծման համար կամ բավարար միջոցներ են տրամադրվում, կամ այդ միջոցների տրամադրումը հետաձգվում է մինչև ավելի լավ օրեր։ Սա է բյուջեի կազմման փիլիսոփայությունն ու տրամաբանությունը։ Քաղաքական առաջնահերթությունների ու հստակ թիրախների սահմանումն առավել կարևորում են նամանավանդ ծրագրային բյուջետավորման պարագայում, երբ ֆինանսական ռեսուրսները հատկացնելուց բացի նաև սահմանվում է, թե հատկացված գումարներով ինչ կոնկրետ չափելի արդյունքներ են ակնկալվում։ Այս տրիվիալ ճշմարտության լույսի ներքո եկեք վերլուծենք կառավարության առաջադրած բյուջեի նախագիծը եւ հասկանանք, արդյոք կառավարությունը ճիշտ է գնահատում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության առաջ ծառացած մարտահրավերները, ճիշտ լուծումներ է առաջարկում եւ արդյոք առաջարկված հատկացված միջոցները adekvat են այդ լուծումներին հասնելու համար։ Առանձնացնենք Հայաստանի այն հիմնախնդիրները, որոնք առաջնահերթ լուծման կարիք ունեն։ Բնականաբար առաջնայինը անվտանգային խնդիրներ են։ Ակնհայտ է, որ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո հայկական զույգ պետությունների առաջ ծառացած անվտանգային մարտահրավերները ոչ միայն չեն մեղմվել, այլև առավել են սրվել։ Ադրբեջանա-թուրքական տանդեմի հեռահար պանթուրքիստական նպատակը չի սահմանափակվում միայն Արցախը հաթափելով։ Հայաստանն է թուրք-ադրբեջանական գորշ գայլի կոկորդում մխրճված ոսկորը եւ Հայաստանի փաստացի ոչնչացնում են նրանց քաղաքական հեռահար նպատակը։ Սկսել են Հայաստանի Հանրապետության սահմանների վերաձևումից, արդեն պահանջում են ցամաքային միջանցք Թուրքիա եւ Ադրբեջանի միջև, վաղ պահանջեն ադրբեջանցիների վերադարձ իրենց նախապատերազմյան մշտական բնակության վայրեր, հետո էլ կարող են տեղական հանրաքվեներ անցկացնել եւ պահանջել վայքը վերանվանել Ազիզբեկով։ Ադրբեջանն ու Թուրքիան չեն էլ թաքցնում, որ պատասխան են նպատակներին հասնել ռազմական ճանապարհով։ Պատահական չէ, որ միայն այս տարի 10-ից ավել համատեղ զորավարժություն են իրականացնել։ Իդեպ զորավարժություններից մեկին միացավ նաեւ Պակիստանը։ Կույր պետք է լինել չտեսնելու համար, որ խաղաղության դարաշրջանի փոխարեն մենք ունենք փխրուն հրադադար, որը պարբերաբար խախտվում է։ Նոյեմբերի 16-ին մենք ունեցանք մարտական գործողությունների էսկալացիա, որին հետևեց Փաշինյանի հանձնարարականը պաշտպանության նախարարին սկսել սահմանների սահմանատման եւ սահմանագծման գործընթացը։ Ակնհայտ է, որ սա զուտ պատահական համընկնում չէր։ Հակապահպանության հայկական պատերազմը չի ավարտվել, այն ուղղակի ժամանակավորապես փոխել է իր բնույթը։ Արցախի հարց որպես այդպիսին գոյություն չունի, այն պահպանության, ազգի եւ պետականության գոյության հիմնահարցի բաղադրիչներից մեկն է։ Չկա Հայաստանի Հանրապետություն առանց Արցախի Հանրապետության, չկա Արցախի Հանրապետություն առանց Հայաստանի Հանրապետություն առանց Արցախի Հանրապետության։ 2020 թվականի պատերազմի արդյունքում Արցախի Հանրապետությունը կորցրեց տարածքի 75%, ներառյալ Հադրութը եւ Ստեփանակերտի նկատմամբ գերիշխող դիրք ունեցող հաղաց պատմական Շուշին։ Երկու հայկական պետականությունների միջև ցամաքային սահմանի փոխարեն ունենք նեղ միջանցք։ Նոյեմբերի 9-ի խայտարակ փաստաթղթով նախատեսված է կառուցել Շուշին շրջանցող այլընտրանքային ճանապարհ, որը կխորացնի Արցախի անկլավացումը։ Արցախի իրավիճակի շուրջ բանակցությունները փաստորեն ընդհատվել են։ Ադրբեջանն ընդհանրապես ճխտում է Լեռնային Ղարաբաղի հարցի գոյությունը։ Այս պայմաններում ինչ լուծում է առաջարկում քաղաքական մեծամասնությունը։ Փորձենք պատասխանը գտնել բյուջեում։ Բյուջեի արցախյան հիմնախնդիրներ բաժինը բաղկացած է ընդամենը 69 բառից։ Բառացի մեջ բերում եմ։
Հայաստանը շարունակելու է հանդիսանալ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը եւ աշխատել Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության, այդ թվում Արցախի մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանության ուղղությամբ։ Հիմնախնդրի կարգավորումը հնարավոր է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցման, հայտնի սկզբունքների եւ տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Հայաստանը ձգտելու է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո բանակցային գործընթացի լիարժեք վերականգնմանը, համոզված լինելով հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորման տեսանկյունից բովանդակային խաղաղ ընտրանք չունի։ Հայաստանը աշխատելու է Արցախի մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանման ուղղությամբ։ Ու վերջ, ումից ենք պաշտպանելու Արցախի հանրապետության իշխանություններից, ռուս խաղաղապահներից, թե ադրբեջանցի զավթիչներից։ Նախընտրական ծրագրով Արցախի դեօկուպացիա պահանջող քաղաքական ուժն այսօր բավարարվում է մշակութային արժեքների պաշտպանության աշխատանքներով։ Հստակ չէ Արցախյան հիմնախնդրի ինչ լուծման է հետամուտ այսօրվա իշխանությունը։ Մինսկի խումբը հարթակ է։ Խնդրի լուծման հարթակի մասին հայտարարությունը չի փոխարինում լուծման տեսլականի մասին հայտարարությանը։ Արցախի հայերին որպես բնիկ ժողովրդի կարող են ռեզերվացիաներում էլ հավաքեն ու թողեն, որ անխոչնդոտ ժենգյալով հաց թխեն։ Դա էլ է կարգավիճակ։ Կարգավիճակի հստակեցում հեղեղուկ սահմանումը չի կարող փոխարինել քաղաքական մեծամասնության հստակ դիրքորոշմանը, թե ինչ լուծման ակնկալում։ Այս պայմաններում հստակ է, որ պետության բոլոր ջանքերը պետք է ուղղվեն անվտանգային խնդիրների լուծմանը։ Արդյոք դա այդպես է։ 21 թվականի համեմատ 22 թվականի բյուջեի եկամուտները նախատեսում ավելացնել 17.5%-ով, 290 միլիարդ դրամով։ Որքանով ավելանում պաշտպանության բյուջեն 30 միլիարդ դրամով։ Հավանաբար ՀՀ կառավարությունը պատասխանում է խաղաղության դարաշրջանի եւ առաջնորդվում է ՀՀՇ-ական մեր պաշտպանությունը մեր անպաշտպանության մեջ է հանրայիտ սկզբունքով։ Տնտեսական խնդիրներ, փորձեմ արագ անդրադառնամ։ Տնտեսական աճի համար անհրաժեշտ է 3 գործոն՝ կապիտալի կուտակում, տեխնոլոգիական զարգացում եւ մարդկային ռեսուրսների կառավարում։ Առանձին դիտարկենք այդ ուղղությունները։ Կառավարությունն ակնկալում է բարձր տնտեսական աճ ապահովել, մեծացնելով պետական կապիտալ ծախսերը, հիմնականում ճանապարհաշինության եւ ջրամբարաշինության բնագավառում, հասնելով 346.5 միլիարդ դրամի։ Լավ, իսկ կարող է արդյոք դա անի։ Քրոնիկ կերպով կապիտալ ծախսերը թերակատարվում են։ 18-19 թվականներին կատարողական համապատասխանաբար կազմել է 74 եւ 73.5%, հիմա 67%-ի 68.3%։ Սեպտեմբերի 30-ի դրությամբ կապիտալ ծախսերը եղել են 125.5 միլիարդ դրամ։ 200 միլիարդ դրամ ինչի հաշվին եք ավելացնելու, երբ քրոնիկական ունենք թերակատարման հետագիծ։ Հաշվել ենք, ռեսուրսներ ունենք, որ դա իրականացնենք։ Այդքան աշխատող կա, այդքան տրակտոր կա, այդքան բուլդոզեր կա, որևէ հաշվարկ չկա։ Ավելին ասեմ, որևէ հաշվարկ չկա արդյոք այդ ենթակառուցվածքային ներդրումները ինչ ազդեցություն ունենալու տնտեսության վրա։ Ռիսկ եմ տեսնում, որ մենք կհայտնվենք ոչ բրետանվության տնտեսագետների կողմից սահմանված ենթակառուցվածքային ծուղակում։ Ընդ որում, եթե խոսում ենք կապիտալ ծախսերի թերակատարման մասին, հետաքրքիր բան կա։ Եթե կառավարությունը նախատեսում է ամենաշատը մեծացնել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների բյուջեն, բայց օրինակ նույն հաշվետվության մեջ հետաքրքիր տարբերություն կա։ Մարզերում առաջնահերթ լուծում պահանջող հիմնախնդիրների լուծման ծախսերը կազմել են 545.7 միլիարդ դրամ, կամ ծրագրված ցուցանիշների 44%-ը, որը պայմանավորված այն հանգամանքով, որ միջոցներն օգտագործել են ըստ անհրաժեշտության։ Բայց ըստ անհրաժեշտությունը ընդամենը 550 միլիոնի կարգի է։ Ինչ ենք շատ բյուջե արել։ Չէ՞ որ այդ բյուջեն, որը հանել ենք, դրել ենք այդտեղ, չենք ծախսել օրինակ պաշտպանության կամ սոցիալական խնդիրների լուծման ուղղությամբ։ Մասնավոր ներդրումներին անդրադառնանք շատ կարճ։ Հիմնական միջոցներում մասնավոր ընկերությունների ներդրումները 2017 թվին կազմել են 9.7,
18 թվին 5.1, 19-ին 2.6, 20-ին -12, սա հասկանալի է, այս տարի սպասում որ կլինի ընդհանրապես 0.6%։ Բիզնեսը Հայաստանում հիմնական միջոցների մեջ փող չի դնում։ Բայց կառավարությունն ակնկալում է 15.6% աճ մյուս տարի։ Ցպանջ ավանդները աճել են 40%-ով, ժամկետային ավանդները 32%-ով։ Գրադացիան չտան, բայց 720 միլիարդ դրամ բիզնեսը գերադասում է հանել շրջանառությունից դնել բանկային ավանդների վրա։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ ամփոփեք։ 2 րոպե թե կարելի։ 2 րոպեն շատ է, պարոն։ 1.5 րոպե։ Լավ, օտարերկրյա ներդրումներին ընդհանրապես 42 միլիոն դոլար է կազմել այս տարվա առաջի կիսամյակում։ Հորդող ներդրումներ չենք տեսնում։ Աշխատուժի վերաբերյալ որպես աճի ֆորմուլայի մյուս Պարոն բանաձև։ Խաչատրյան, խնդրում եմ ավարտել։ Լավ, մենք ունենք աշխատուժի պակասում, կրճատում, գործազրկություն նվազել է, որտեղ գործազուրկները ուղղակի երկրից հեռացել են։ Շնորհակալություն։ Եվ վերջապես ֆրակցիայի կարծիքը մենք գտնում ենք, որ 7% կանխատեսումը իրատեսական չէ։ Նույնիսկ եթե հնարավոր լինի ավել ծախսերի ինչ որ մի բանը բարձրացնել, հավելացնել, դրանց ուղղորդումը ճիշտ չէ։ Անվտանգային մարտահրավերները անտեսված են, սոցիալական խնդիրները անտեսված են։ Բյուջեն ունի զուտ քաղաքական նպատակ, փորձել ցույց տալ, որ մեզ Արցախի խնդիրը լուծելուց հետո սպասվում է լավ ապագա։ Պարոն Խաչատրյան, թույլ տվեք անցնել հաջորդ զեկուցողին։ Արմեն Գևորգյան։